Տղերք, չեք պատկերացնի հոգիս ոնց էր փառավորվել, երբ որ իմացա, որ ոստիկանների ձեռից վահաններ ու մահակներ եք։ Լիքը! Լիքը! Ոնց հավաքեք այստեղ։ Հա, Նիկոլ ջան։ Ստեղծել պաշտպանական դիրքեր, որպեսզի չկարողանան տեխնիկա մտցնել, ջրցան մեքենա, ԲՏՌ-ներ եւ այլն եւ այլն։ Այդ գործը իմիջիայլոց ես ավարտված չեմ համարում։ Իմ ելույթից հետո ես հույս ունեմ, որ այսպես 4 մասի կբաժանվենք, յուրաքանչյուրը կմոտենա մի մուտքին, տեղ բարիկադանման կառույցներ են կառուցված, ամեն մեկը մի փոքր կտոր բան, որ դնի, ինչ որ բան կստացվի, քար կլինի, չգիտեմ, աղբաման կլինի, ես ձեզնից յուրաքանչյուրին կոչ եմ անում, ունենալ ձեռքին ինչ որ բան, ինքնապաշտպանությունը կազմակերպելու համար։ Կլինի փայտ, կլինի քար, չգիտեմ ինչ։ Այո! Դարձյալ Փաշինյանի։